Ձեր կարծիքով ընդդիմությունը պետք է վերցնի խորհրդարան մտնելու մանդատները, իսկ եթե ոչ, փողոցային պայքարը դա տարբերակ է։ Չգիտեմ, իրենք ինչ վիճակի մեջ են, ինչպես են ընկալում այդ ամեն ինչը։ Վստահ եմ, թող անեն այն քայլը, որը համարում են ճիշտ։ Ես չեմ կարող խորհուրդ տալ։ Ես որ լինեի, անելիքս կիմանայի։ Իրենց չեմ կարող խորհուրդ տալ։ Պետք է պայքարի, որ էս որ անցել է Նիկոլը, պետք է չանցներ, էլի, իմ կարծիքը դա է։ Ձեր կարծիքով։ Չվերցնի։ Политика вообще это грязная вещь, поэтому вникать в эти вопросы или что-то, мне кажется, простому нашему человеку лучше и не нужно. Потому что очень многие вещи, когда начинаешь копаться, говоришь: «Бог ты мой, почему должно так быть?» Но в политике просто каждый человек сам отвечает за то, что он делает. А отвечать за кого-то, что, как он делает, мне кажется, это неправильно. Չվերցնի։ Չվերցնի։ Տեսնենք ոնց կստացվի։ Ինձ թվում է պետք է վերցնի։ Ինչի հրաժարվի, բայց։ Ինքը չեսնի չի անցել։ 100% չի անցել։ Իսկ փողոցային պայքարի տարբերակը։ Պետք է դե պայքարեն։ Ես գտնում եմ, պետք է պայքարեն։ Տեղում նստելը ոչ մի բան չի լուծվի։ Անպայման պետք է վերցնի։ Թող պայքարեն էլի, թող մաքրվի։ Խորհրդարանը թող մաքրվի։ Փողոցային պայքար։ Ամերիկայի քաղաքացի ենք, ընտրություններին չենք մասնակցում, միայն մի բան ենք ուզում, ով կլինի, ինչ սեռի կլինի, ուզում ենք, որ մեր երկիրը ծաղկի, ուրախ լինի, լավ լինի, բոլորը լավ ապրեն։